Տեղյակ եք, որ Սյունիքով անցնող միջանցքի վերաբերյալ, որի անունը դրել են TRIPP, նոր փաստաթուղթ է հրապարակվել։ Այո, հենց միջանցքի, որովհետև այս փաստաթուղթը իր բովանդակությամբ հենց դա էլ արձանագրում է։ Եվ այսպես որոշ մանրամասներ այս փաստաթղթից։ Ես փաստաթղթի հղումը կտեղադրեմ մեկնաբանություններ դաշտում, եթե կուզենաք ինքնուրույն կարդալ և ծանոթանալ։ Նախ ասեմ, որ փաստաթղթի մեջ մի քանի տասնյակ տեղ առանց չափազանցության անընդհատ շեշտադրվում է, որ ամեն ինչ տեղի կունենա հայկական սուվերեն օրենքների, կարգերի սուվերենությունը պաշտպանելով հայկական օրենսդրության տակ։ Սակայն նախ այդքան քանակի շեշտադրումներն է հուշում, որ դա ձևականություն է։ Սակայն այնտեղ կան կարևոր կետեր, որոնք հուշում են, որ դա այդպես չէ և իրականում սա միջանցք է։ Որոնք են այդ գլխավոր կետերը, որ իրական բովանդակությունը այս փաստաթղթի վեր են հանում։ Նախ փաստաթղթով ասվում է, որ Հայաստանը պարտավորվում է սահմանել առանձին ընթացակարգեր, շեշտադրում եմ, առանձին ընթացակարգեր այս ճանապարհով անցնող ապրանքների, մեքենաների և մարդկանց համար առանձին ընթացակարգեր։ Հետևից էլ ասում է Հայաստանի Հանրապետության օրենսդրության և միջազգային պայմանագրերի հիման վրա, հա, իբր թե մեզ լավություն են անում, բայց տեսեք, քանի որ մեր կառավարման հիմքում դրված է, որ միջազգային պայմանագրերը ավելի մեծ իրավական ուժ ունեն հիերարխիայով ավելի վեր են, քան մեր իրավական ակտերը, կնշանակում է Հայաստանի հետ ինչ-որ ԱՄՆ փաստաթուղթ կստորագրի, որով կսահմանվեն օրինակ ընթացակարգերը այդ տարածքով անցնող, դա կդարձնեն ներքին օրենսդրություն, հետո կասեն դե հայկական սուվերենության բանով է սահմանված, մեր սուվերենությունը չի խախտվում։ Այսինքն առանձին ընթացակարգ, սա մեկ։ Երկրորդ, սահմանվում է, որ այդ ընկերությունը, որը կստեղծվի TRIPP Development Company կոչվածը, ամերիկյան հայկական համատեղ ընկերություն, դրա բաժնետոմսերի 74%-ը կլինի ամերիկյան, ընդամենը 26%-ը հայկական և 49 տարով կկնքվի այս պայմանագիրը։ Հաջորդիվ ասում է, եթե 50 տարով երկարացվի այս պայմանագիրը, հայկական կողմի մասնաբաժինը կավելանա մինչև 49%, այսինքն էլի գերակշիռ մասը այս ընկերության կպատկանի ԱՄՆ-ին։ Նաև կետ կա, որ ասում է բաժնետոմսերի կամ սեփականության իրավունքի փոփոխությունները պարտադիր պահանջում են երկու պետությունների համաձայնությունը։ Այսինքն արձանագրենք, որ այս մի մասով էլ մենք չենք գլխավոր որոշիչ դերում ելնում։ Երրորդը, ասում է, որ սա կարևոր կետերն եմ թվարկում։ Ամերիկյան ԱՄՆ իր բոլոր ֆինանսական ներդրումները ինչ կատարի այստեղ, պետք է դրանք հետ ստանա։ Այսինքն սա չի լինելու դասական ներդրում, որ օրինակ 300 միլիոն ներդրում արեցիր, ու դու ստանում ես դրա շահույթները, թե հիմա քանի տարում այդ 300 միլիոնը հետ կգա, չես խորանում։ Սա լինելու է այնպես, որ ԱՄՆ-ը, ըստ գրածի եմ ասում, մեկնաբանում եմ գրածը, ես այդպես եմ հասկանում, որ ԱՄՆ-ը պետք է հետ ստանա իր ներդրումները և բոլոր ֆինանսական մասնակցությունները։ Այսինքն կնշանակի, որ ինչ-որ տարիների ընթացքում, եթե այդ ընկերությունները շահույթ էր ստանալու, ապա առաջինը դա պետք է ուղղվի ամերիկյան ներդրումները փակելու, կատարված ծախսերը, այսինքն հատուցելու համար։ Սա երրորդ։ Հաջորդը, ասվում է, որ այս ճանապարհով հնարավոր է, որ լինեն, ինչը կնշանակում է կլինեն, ոչ միայն ճանապարհ և երկաթգիծ, այլ նաև գազատար օրինակ, նավթատար, հա, էլեկտրոնային ինչ-որ հաղորդակցության կաբելներ, հա, թվային հաղորդակցության։ Այսինքն իրականության մեջ տեսեք, ժողովուրդ, ինչ է կատարվում։ Իրականության մեջ այս ամբողջը Ադրբեջանը Նախիջևանին կապելու պրոյեկտ է։ Այն մարդիկ, որ իրանց ճղում էին, հիմա էլ են ճղում, այդ սութի եվրոպամետ ու ամերիկյան մետները։ Հիմա էլի Ռուսաստանին են մեջտեղ բերելու, որ էլի ասեն, ահա, այս ռուսամետները։ Ռուսաստանը այս նույն փաստաթուղթը ստորագրել էր, բայց մյուս կողմից մեզ էլ էր բան տալիս։ Լաչինի միջանցք կար։ Այսինքն այս փաստաթուղթը մեզ համար այսպիսի պայմաններով միմիայն ընդունելի կլիներ, մեզ ասելով նկատի ունեմ հայերի շահերը։ Եթե մենք ունենայինք ելք դեպի Արցախ, այսինքն Արցախը հայաթափված չլիներ, Լաչինի միջանցքն էլ լիներ, էլի մի կերպ կընդունեինք սա։ Ես ինքս կասեի լավ, քանի որ այդ տարածքներում մենք ունենք ազդեցություն, այդ տարածքները մեր հսկողության տակ են, ինչ որ կարգավիճակով, հա, ինքնավարության թեկուզ սահմանափակ, կասեի լավ, ինչ որ ձև ընդունել է։ Բայց հիմա տեսեք, ռուսը դա էր ձեզ առաջարկել հայերին, Ամերիկացիները ձեզ, իհարկե սա մեր մեղադրությունն է, ես ամերիկացիներին չեմ մեղադրում, որովհետև մեր երկրի ղեկավարի պաշտոն զբաղեցնողը հրաժարվել է Արցախից։ Այսինքն Արցախից մարդը հրաժարվեց, այն փաստաթղթից հրաժարվեց ու փոխարենը մնաց Նախիջևանին էս մեկը, կապող էս ճանապարհը, որը ի սկզբանե միջանցք է, որովհետև այն ինչը որ թվարկեցի, դա հենց միջանցքի տրամաբանությունն է հուշում։ Ստեղ մի կարևոր բան էլ կա, շատ կարևոր, որ մոռացա ասել։ Ստեղ back office ու front office-ի տրամաբանությունն է գործում։ Կհիշեք, որ Ալիևը շարունակաբար ասում էր, որ չպետք է այնպես լինի, որ հայ մաքսավորը կամ հայ, օրինակ, չգիտեմ, զինվորը, հա, այդ սահմանապահը ադրբեջանցու դեմք տեսնի։ Եվ այո, սրա մեջ էլ սա արձանագրվում է։ Back office, front office-ը որն է, ասում է, այն մարդիկ, որոնք շփվելու են մարդկանց հետ, այդ front office, այսինքն առաջի office-ը, դա վարձակալության է տրվելու ինչ-որ մասնավոր ընկերության։ Հետևի օֆիսը լինելու են հայերը, այսինքն ես սենց եմ պատկերացնում, մարդը ադրբեջանցին եկավ, սահմանը անցավ, ինքը հայ չի էլ տեսնելու։ Հա, ասենք այդ ընդունարանի այն հետևը, մի շենք հետևում կարող է հայեր ինչ-որ մի քանի սահմանապահ նստած լինեն և ի՞նչ ա դա տալուս, այսինքն սկան են անելու ինչ-որ մասնավոր ընկերություն, սկան ա անելու, ասենք, այդ բանի փաստաթղթերը, այնտեղ, ասենք, կարող է հայը այն կողքի շենքում նստած տեսնի, էս ինչ Ախմեդ, Մախմեդ, էս ինչը անցնում է այդտեղով, հետո ոչ մի բան։ Այսինքն ի սկզբանե ինչ Ադրբեջանը ուզում էր, իրան տրվում է։ ԱՄՆ-ն էլ երաշխավորն է դառնում դրա, որ Հայաստանը խելոք կհամաձայնվի, մեր ժողովուրդն էլ ապուշի պես խելոք էս ամեն ինչին կհամաձայնվի, դե որովհետև ԱՄՆ-ը մեզ բարեկամ է, չէ՞, իրան դիրքավորում։ Ես դեմ չեմ ԱՄՆ-ը բարեկամ լինի, բայց էլի եմ կրկնում, սա մեր շահերի, հայկական շահերի նսեմացում է։ Մենք Ադրբեջանը Նախիջևանին կապող ճանապարհ ենք տալիս, ժողովուրդ, ոչ մի բանի դիմաց։ Այն մարդիկ, որ ես ինչ եմ ասում, կեղծ ընդդիմադիրները, որ հայտարարում են, որ սա է իրական խաղաղության բանը, կներեք, բայց ձեր երեսին էլ եմ ասելու, երբ որ պատահի ու ինձ մոտ հանկարծ ասեք, սա է այդ իրականը։ Սա Հայաստանի գաղութացման, շատ վատ, ընդ որում պայմաններով, գաղութացման հերթական ծրագիրն է։ Եվ սա այն մարդիկ, որ իրենց կոտորում էին, հա, թե ռուսը մեզ էս արեց, էն արեց, սա շատ ավելի վատն է, քան մինչև հիմա եղածը։ Ռուսը ռիսկ չէր անի մեզ նման բան առաջարկեր, առանց տեղը մի բան տալու։ Ռուսը մեզ Լաչինի միջանցք էր առաջարկում, չմոռանանք, հոկտեմբերի 6, 2022 թիվ, Փաշինյան Նիկոլ Պրագայում հրաժարվում է Արցախից, արդյունքում տեղի ունենում Արցախի, դրա հետևանքով տեղի ունենում Արցախի հայաթափում, տեղի ունենում այս փաստաթուղթը, որը փոխարինում է նոյեմբերի 9-ի 10-ի փաստաթղթին, դրանով էլի եմ կրկնում, այն վատ պայմաններով, որ ես ինքս քննադատել եմ, այս մեկը շատ ավելի վատ է ստացանք, սա է ճշմարտությունը, եղեք տեղեկացված, մի եղեք հիմարացված, տեր եղեք, ժողովուրդ, ձեր իրավունքներին, դուք եք որոշելու սա կլինի, թե չի լինի։ Միայն հայ ժողովուրդը իրավունք ունի որոշելու։ Եթե դուք սուս նստեք, ոչ մի բան չասեք, ոչ մի բան չանեք, ինչ ուզեք անելու են։ Էս է ճշմարտությունը։ Եվ դա կլինի արդար, որովհետև ձեր լուռ համաձայնությամբ սա իրականություն կդառնա։ Լավ եղեք։